Բարև ձեզ, սիրելի գաղափարակիցներ, սիրելի ընկերներ, սիրելի արթուն մարդիկ։ Ես մի քանի օր լայվ չէի մտնում, չէի խոսում, որպեսզի ժամանակ տամ նաև իմպիչմենտի շուրջ որոշ գործընթացներ բան չլինեն, հանկարծ շեղվեն իրենց ընթացքից։ Այսօր կարճ կամփոփեմ մի քանի բան, որպեսզի դուք իմանաք, տեղյակ լինեք, որպեսզի հանրությունից ոչ մի բան թաքուն չլինի։ Դուք այս ամբողջ գործընթացի մասնակիցներն եք էկրաններից այն կողմ։ Սկսեմ իմպիչմենտի գործընթացի վերջին շրջան, վերջին օրերին այդ իրադարձություններից։ Արդեն շուրջ 2 ամիս է հանրային դաշտում քաղաքական օրակարգի թիվ 1 հարցն է իմպիչմենտի հարցը, Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու հարցը։ Սա իրականում բավական պարզ հարց է, որովհետև Նիկոլ Փաշինյանին հնարավոր է հեռացնել միայն մեկ տարբերակով, դա անվստահության գործընթացն է։ Հետևաբար, բացի այդ անվստահության գործընթացից, ցանկացած բան, որ անում է ընդդիմադիր այլ գործունեությամբ զբաղվող մարդիկ, դա, չգիտեմ, ճաշակի հարց է, բայց դա Նիկոլ Փաշինյանին հեռացնելու հետ բացարձակ որևէ կապ չունի ու չի կարող ունենալ։ Նիկոլ Փաշինյանին այսօր հեռացնելու միայն մեկ տարբերակ կա, դա իմպիչմենտն է։ Այդ մասին արդեն բոլորը գիտեն, այդ հանրայնացման մասը մենք արդեն անցել ենք։ Իմպիչմենտի շուրջ դիրքավորումը եղավ հետևյալ կերպ։ Երկու խորհրդարանական ընդդիմադիր խմբակցությունների, ձեզ քաջ ծանոթ, Հայաստան խմբակցություն եւ Պատիվ ունեմ խմբակցություն։ Հայաստան խմբակցությունը սկզբում հայտարարեց, որ անվերապահ կդնի իր ստորագրությունները, ինքը թեկնածու չունի, ինքը չկա թեկնածու, եւ եթե Պատիվ ունեմ առաջադրում է թեկնածու, ինքը առանց որևիցե պայմանի ստորագրում է այդ գործընթացի տակ։ Այդ մասին խոսացել է օրինակ Գեղամ Մանուկյանը ապրիլի 26-ի իր հարցազրույցում 24news.am-ում, այդ վիդեոն ես կհրապարակեմ շուտով։ Պատիվ ունեմը որպես փոքր խմբակցություն, ավելի փոքրաթիվ, փոքրաքանակ խմբակցություն, սիրելի ժողովուրդ, առաջնորդության իրավունքը կոռեկտությամբ զիջեց Հայաստան խմբակցությանը եւ սկզբնական առումով հայտարարեց, որ ինքը հայտարարում է՝ այս պահին չունենք թեկնածու, այսպես ասած, փոխանցեց իրավունքը թեկնածու առաջադրելու Հայաստան խմբակցությանը, այդ թվում նաև Պատիվ ունեմի խմբակցության ղեկավարը հայտարարեց, որ ցանկացած թեկնածուի, այդ թվում նաև հնչեց Ռոբերտ Քոչարյանի անունը, որ իրանք կողմ են եւ կողմ կքվեարկեն։ Հայաստան խմբակցությունը հայտարարեց այդ ժամանակ, որ ինքը մայիսի 2-ին տեղի ունեցավ Հայաստան խմբակցության հայտարարությունը, եթե չեմ սխալվում, հայտարարեց, ինչ որ պայմաններ դրեց, անհասկանալի, շատ շատ անհասկանալի, ես չգիտեմ ում առաջ էր դրել պայմանները, որովհետև ըստ էության հանրության առաջ ինչ որ պայմաններ էր էլի դնում, որ իրավունքը ըստ էության չուներ Հայաստան խմբակցությունը, բայց ինչ որ պայմաններ սկսեց բրթել, ասեց, որ 8 ինչ որ մաթեմատիկական հաշվարկներ են արել իրանք, չգիտեմ ինչ հաշվարկներ են, դրանց մասին բացարձակ տեղեկություն չունեմ, հայտարարեց, որ 8 ձայն է պակասում, չգիտեմ ինչ, էդի բերեք, հետո մենք մերը կտանք, հետո մեկ էլ ժողովուրդ բերեք, երկրորդ պայմանով ասեցին Հայաստան խմբակցության պատգամավորները, շատ ծիծաղելի բաներ, պայմաններ, ժողովուրդ պիտի բերենք մենք, այսինքն մենք այտենց ոչխարի հոտ ենք, էլի, պիտի տենց հավաքվենք, գնանք Հայաստան խմբակցության բալկոնի տակ, կանգնենք, ասենք եկել ենք, իրանք ելնեն սենց գլխաքանակով հաշվեն, ասեն մենք այդքան կանք չկանք, նոր մտնեն իմպիչմենտի թեմայի մեջ։ Ինչպես նշեցի, ապրիլի 26, դեռևս ապրիլի 26-ին Հայաստան խմբակցության պատգամավորները բավական լոյալ էին, ավելի լավ էին տրամադրված։ Իրականությունը հետևյալն է, որ մայիսի 1-ին Ռոբերտ Քոչարյանը հավաքել է Հայաստան խմբակցության պատգամավորներին եւ հայտնել է, որ այս իմպիչմենտի գործընթացը իր դեմ է, Հեսա կբացատրեմ ինչ ա նշանակում իր դեմ, եւ ամեն գնով պետք է կռիվ տալ, պայքարել եւ որպեսզի այդ իմպիչմենտի գործընթացը տեղի չունենա։ Ինչից հետո ծնվել է այդ երկու հիմարագույն պայմաններով, չգիտեմ ում է այդ առաջադրված այդ պայմանները, ում առաջ է պայման դնում ընդդիմությունը, այդ հայտարարությունը, որ ծիծաղալու է, որ նույնիսկ մտածում ենք, որ ինչ-որ մեկը ջարդել է Հայաստան խմբակցության էջը, ու տենց ինչ-որ պայմաններով բան է արել։ Հիմա ծնվել է երրորդ պայմանը, ժողովուրդ ջան, բռնվեք։ Հայաստան խմբակցությունը ոչ միայն չի տալիս իր ստորագրությունները, այլ նաև առաջ է քաշում երրորդ պայման։ Երրորդ պայմանը, այս երկու պայմանը հələ հիշում ենք, չէ՞, որ ինչ-որ անկապ պայմաններ էին։ Երրորդ պայմանը հետևյալն է, որ հա մենք տենց եթե շատ զոռ ենք ստորագրենք, բայց ինչ որ ժամկետով ենք ստորագրելու, հա, չի որ տենց մենք տենց full ստորագրում ենք, մենք տենց ստորագրում ենք տենց մի 10 օրով, մի 5 օրով, այդ 5 օրում արեք impeachment, թե չէ մենք մեր ստորագրությունները հետ ենք վերցնում։ Սա երևի գնալով ամեն մի պայման ավելի ու ավելի իրականությունից կտրված է դառնում։ Ուրեմն Հայաստան խմբակցության այդ գաղափարը առաջ տանողին ուզում եմ ասեմ, քանի որ գիտեմ ով է, Ռոբերտ Քոչարյանն է, ուզում եմ ասեմ հետևյալը՝ Ռոբերտ Սեթրակիչ, եթե դուք նախաձեռնում եք իմպիչմենտի գործընթաց, մեծ սիրով մենք կմիանանք բոլորս շատ հանգիստ, շատ լավ, շատ արդյունավետ, առանց վերապահումների, առանց որևէ պայմանի կմիանանք, կօգնենք, կանենք իրար հետ։ Եթե դուք չեք նախաձեռնում իմպիչմենտ, այդ նախաձեռնում են ուրիշ մարդիկ, ապա առնվազն տարօրինակ է, որ դուք ձեզ ինչ-որ իրավունք եք վերապահում այդ ուրիշ մարդկանց ինչ-որ պայմաններ թելադրեք, այդ ուրիշ մարդկանց ինչ-որ ձեր օրակարգը եւ ձեր ստրատեգիան թելադրեք, այդ այն մարդիկ, ովքեր որ նախաձեռնում են իմպիչմենտ, դուք ձեր այսօրվա հայտարարությունում նշեցիք, որ քաղաքական պատասխանատվությունը իրանք են կրում։ Դե եթե իրանք են կրում քաղաքական պատասխանատվությունը, ուրեմն իրանք թող որոշեն ոնց են գնում, ինչ ստրատեգիայով։ Դուք այդտեղ ընդհանրապես որոշիչ ոչ մի բան չունեք։ Դուք չեք կարող որոշ ձեր, այսպես ասեմ, թագավորական կամքը թելադրել, թե ոնց գնա պայքարը, ինչ ստրատեգիայով եւ այլն։ Ստրատեգիան կա, ստրատեգիան իրականում գոյություն ունի, այդ ստրատեգիայով մենք քայլ առ քայլ գնում ենք առաջ, դուք հարգելի ժողովուրդ տեսնում եք, մենք քայլ-քայլ փոքրիկ հաղթանակներով գնում ենք առաջ։ 2 ամիս առաջ ոչ մեկ իմպիչմենտ բառը չէր լսել։ Մի շաբաթ առաջ սկի թեկնածու գոյություն չուներ, մի ամիս առաջ սկի հայտարարություն գոյություն չուներ։ Բան, մենք քայլ-քայլ սիրուն սենց գնում ենք, հասնում ենք մեր նպատակին, ժողովուրդ ջան։ Հիմա ստեղծվել է մի հատ իրավիճակ, որտեղ մենք մարդիկ, ովքեր չեն ուզում Նիկոլ Փաշինյանին որպես իշխանություն այլևս հանդուրժեն, ստիպված ենք դիմադրության երկու շղթա ճեղքենք։ Առաջինը այսպես կոչված չակերտավոր ընդդիմադիրների դիմադրությունը մենք պետք է ճեղքենք, հետո նոր ՔՊԱ-ականների, հասկանում եք։ Այդ հայտարարության մեջ, այդ որ պակասող ձայն բանման, այդ է գրած։ Գրած է, այդ հայտարարության մեջ գրած է, որ ՔՊ-ից հետո կմիանա։ Սեյրան Օհանյանը այդ է ասել, ասել է ՔՊ-ն թող միանա Նիկոլի իմպիչմենտին, նոր դրանից հետո մենք կմիանանք, այսինքն պատկերացնում եք, չէ՞, իրավիճակը։ Այն մարդիկ, ովքեր ձեզ 21 թվականին խաբում էին, ասում էին կրելու ենք, խաբելով եկան քվեն վերցրեցին ձեր, դա մտան ազգային ժողով ու տենց իրանց համար լավ լրված են, չհաշված չորեքշաբթի օրերը, որ այդ օրերին իրանք տենց բոքսի տանձիկ են աշխատում իշխանության համար, մնացած օբշի կայֆ է, լավ աշխատավարձ, պայեստկեք, բան, անձեռմխելիություն եւ այլ եւ այլ։ Այդ մարդիկ այսօր պայման են ձեր առաջ դնում, ժողովուրդ ջան, որովհետեւ պայման կդնենք, եթե պայմանը կանեք, նոր մենք կպայքարենք Նիկոլի դեմ։ Հիմա բացատրում եմ, սիրելի ժողովուրդ, առաջին անգամ բացատրում եմ, թե ինչի է Ռոբերտ Քոչյանը սենց հուզվում, սենց ծանր տանում իմպիչմենտի գործընթացը։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, իր նպատակը միայն 2026 թվական մինչև իր քաղաքական ներկայությունը ապահովելն է։ Ռոբերտ Քոչարյանը քաղաքականության մեջ որևէ ասելիք չունի, բացի ես Նիկոլի ընդդիմադիրն եմ խոսույթից։ Ուրիշ ինքը ասելիք չունի, այսինքն եթե Նիկոլը այսօր մեռնի, վաղը Ռոբերտ Քոչարյանը ասելիք այլևս չունի քաղաքականության մեջ։ Հետևաբար Ռոբերտ Քոչարյանը ամեն ինչ անում է, որպեսզի Նիկոլ Փաշինյանը հնարավորինս երկար մնա։ Այսինքն մենք ասում ենք արեք հիմա անենք անվստահության գործընթաց 2026 թվականին առանց Նիկոլ մտնենք ընտրարշավի մեջ։ Քոչարյանը հասկանում է, որ առանց Նիկոլ եթե մտնենք քարոզարշավի մեջ, ինքը զրո ձայն է ստանալու։ Հասկանում եք։ Ինքը ասում է, չէ, ախպեր, թո մնա Նիկոլը հիմա, թո մնա, այսպես, թո մնա աղետներով, եկեղեցու դեմ պայքարով, Արցախը հանձնում, թո մնա։ Թո մնա, որ ես 2026-ին հելեմ տենց լուրջ դեմքով գամ, ասեմ, ում եք ուզում ընտրեք, Նիկոլին թե Պուտինի ընկեր Քոչարյանին։ Էս ա ուզում Ռոբերտ Քոչարյանը։ Ընդամենը սա, ժողովուրդ ջան։ Պարզ բան, ուրիշ ոչ մի ինչ-որ բան չկա։ Դրա համար ցանկացած իրադարձություն, ցանկացած քաղաքական շարժ այս օրերին, սա վնասում է, վտանգում է Ռոբերտ Քոչարյանի ծրագրերը 2026 թվին հերթական անգամ ձեզ խաբելուն։ Էս ա։ Այն որ ասում են սա Հայաստան դաշինքին է թիրախավորում, սաղը զարմացած ինձ զանգում հարցնում եք, ասում եք, բայց որտեղ եք դուք թիրախավորում հայ, ոնց է իմպիչմենտի գործընթացը թիրախավորում Հայաստան դաշինքին, ոնց կարա Նիկոլ Փաշինյանին հեռացնելու գործընթացը թիրախավորի Հայաստան դաշինքին։ Այդ դրա համար, այտենց, որովհետև ցանկացած գործընթացը, որը կբերի նրան, որ Նիկոլ Փաշինյանը 2026-ին ընտրություններին չի լինի, դա ավտոմատ բերելու է նրան, որ Ռոբերտ Քոչարյանը քաղաքական դաշտից հեռանալու է։ Այս մարդը չի ուզում բանից քաղաքական դաշտից հեռանա, ես նորմալ է, իր ցանկությունը, ես իրեն բացարձակ ոչ մի բան չեմ ասում, չեմ ասում հեռացի կամ մնա, չգիտեմ, ինքն է որոշում, դա անձնական որոշում է։ Բայց մեզ բոլորիս պարտադրում է, որ չէ, ժողովուրդ, մի հատ հանգիստ լրվեք տեղներդ, նստեք տեղներդ, այն իր ջեբի շներին էլ հանել է այն դոլար անդոներին հանել է, գրել էին բան, անցնցում պետք է լինի միայն իշխանափոխությունը, խի, որ ցնցումով լինի, ասենք թե ժոգ կընկնենք մենք այդ իշխանափոխությունից, որ ասենք ցնցումներով հանենք Նիկոլ Փաշինյանին, ինչ կլինի։ Անցնցում իշխանափոխությունը իրանք նկատի ունեն, ֆռցնեն ձեզ, ժողովուրդ ջան, ձեզ մոլորեցնեն, ֆռցնեն, խաբեն, բերեն 2026 թվի ընտրությունների դեմ, ասեն կրելու ենք, եկեք կպեք մեզ, որ մենք կրենք Նիկոլ Փաշինյանին, ում եք ուզում լինի, Նիկոլ Փաշինյանը թե ես։ Սա է Ռոբերտ Քոչարյանի ամբողջ նպատակը եւ ծրագիրը, եւ այս քաղաքական կապրիզի պատանդ է դարձել Հայաստան խմբակցության ամբողջ կազմը, պատգամավորական կազմը։ Հայաստան խմբակցության պատգամավորները պատանդի կարգավիճակում են հայտնվել Ռոբերտ Քոչարյանի քաղաքական կապրիզներին, որին պատանդ են դարձնում ամբողջ ժողովրդին, այսինքն ասում են, չէ, ժողովուրդ, հանգարց Նիկոլին չանեք, մենք պիտի գնանք 26-ի ընտրություններին։ Էս է իրանց ուզածը, ժողովուրդ։ Բաց, պարզ ասում եմ։ Բաց եւ պարզ։ Սա են ձեզանից թաքցնում։ Ձեզ ուզում են նախիրի հոտի նման քշեն մինչև 2026 թիվ, ձեզ մի հատ է խաբեն, ոնց որ խաբեցին 2026 թվականին եւ ընտրություններին մի հատ ախր որ ասեմ իշխանափոխություն էլ են անելու։ Իշխանափոխություն էլ չեն անելու։ 2026-ին Ռոբերտ Քոչարյանի հույսը ընդամենը 10 պատգամավորական մանդատն է։ Այսինքն այսօր մենք Նիկոլին չենք անում, որ Քոչարյանը 26-ին 10 հատ մանդատ ունենա պատգամավորական, իր քաղաքական ներկայությունը ապահովի։ Ռոբերտ Քոչարյանը ցանկացած պարագայում Նիկոլ Փաշինյանին փոխելուն դեմ է, եթե ինքը չի անձամբ, ինքը չի գալիս իշխանության։ Սա է ամբողջը։ Ու այս մասին արդեն դուք տեղյակ եք, ժողովուրդ ջան։ Տեղյակ եք ու դուք ինքներդ ձեր հետևությունները կարող եք անել, ինքներդ ձեր մասնակցությունը կարող եք անել։ Ես հատուկ շեշտում եմ, որ ես 26 թվին չեմ մասնակցելու ընտրություններին, որով որպեսի հանկարծակի բան չանեն, որ ես իբր թե ինչ-որ մեկին թուլացնում եմ, որ ես դառնամ դեպուտատ, բան, ինձ 100 տարի պետք չի այդ դեպուտատական մանդատը։ Ես գնամ բոքսի տանձիկ աշխատեմ։ Ես ի տարբերություն ձեզ ինքնասիրություն ունեմ։ Այ որ դուք ինքնասիրություն չունեք, գնում եք այնտեղ 2 կոպեկի դիմաց բոքսի տանձիկ եք աշխատում Նիկոլի համար, դարձել եք Ռոբերտ Քոչարյանի քաղաքական պատանդը։ Ես ունեմ այդ ինքնասիրությունը։ Ես չեմ տեսնում ոչ մի բան ազգային ժողովում անելու, բացի իմպիչմենտը։ Ու եթե ես այսօր լինեի ազգային ժողովում որպես պատգամավոր, կանեի իմպիչմենտ։ Ուրիշ ոչ մի բան, ոչ պայեստկեքի կգնայի, ոչ թքած այդ աշխատավարձի վրա, ոչ ինչ-որ էշ հարցեր կտայի, ոչ մի բան։ Բացարձակ ոչ մի բան։ Ու եթե ինչ-որ մարդիկ մտածում են, որ իրանք կարան իրանց ինչ-որ շուստրի են, ճարպիկ են, ես ընդունում եմ այդ վիզովը, խնդիր չկա։ Այնքան ճարպիկ են, որ կարան սաղին խաբեն, մի կռուգ էլ մտնեն ազգային ժողով, չարաչար սխալվում են։ Հայաստան խմբակցության պատգամավորներին հետևյալ բանն եմ փոխանցում, որովհետև այնտեղ ընկերներ ունեմ։ Ժողովուրդ ջան, ձեզ Ռոբերտ Քոչարյանը օգտագործում է, ձեզ վարկաբեկում է։ Այս ամբողջ պրոցեսը հիմա պարզ ձեզ ասում եմ, շարունակվում է ձեր դիմադրության պարագայում, շարունակվում է ձեր հեղինակության հաշվին։ Ամեն օր ձեր դուք հեղինակազրկվում եք, ինչքան ուշ եք միանում այս պրոցեսին։ Իսկ դուք միանալու եք, այդ տարբերակ գոյություն չունի, այնքան ավելի հեղինակազրկված եք միանալու այս պրոցեսին։ Է ուշ միացեք, ինձ դրանից վնաս չկա։ Ժողովրդին վնաս չկա։ Կա մենակ ձեզ այդ վնասը, մենակ դուք եք այդ վնասը ճաշակելու։ Ձեզ Ռոբերտ Քոչարյանը, հարգելի Հայաստան խմբակցության պատգամավորներ, ամենակոպիտ ձևով օգտագործում է, որովհետև հեղինակազրկվելու դեպքում դուք նույնիսկ 26 թվի իրա ցուցակում չեք լինելու։ Սա ես ձեզ ուզում եք գրած գանք։ Ով ա ուզում, թող պատգամավորներից Հայաստան դաշինքի զանգի, ես 100 դոլարի վրա գրած եմ գալի, որ ինքը չի լինելու ցուցակում Ռոբերտ Քոչարյանը։ Իրան հիմա հեղինակազրկում է իր քաղաքական կապրիզի համար, որպեսզի այլ ցուցակով ինքը մտնի իր այսպես Կոչուբաևներին ու դոլար անդոներին հավքի միտեղ, տենց մի 10 հոգանոց խմբակցություն վերցնի, որից այսօրվա խմբակցությունից մարդ չի լինելու։ Այնպես որ դուք որոշեք։ Հիմա ինչ վերաբերվում է ինչ-որ ձայները պակասում, ավելանում, բան, ես իմ ինչ որ Քրիստինե Վարդանյանը գրել էր պակասող ձայներ, ես իմ ինչ պակասող ձայներ, Քրիստինե ջան, ինչի մասին ես խոսում, չեմ ջոգում։ Այդ ինչ ով է, երազ ես տեսել, աղջիկ ջան, ինչ պակասող ձայներ։ Մեզ այս պահին իմպիչմենտի համար պակասում է 48 ձայն, 6-ը ունենք, 54 ձայն է պետք իմպիչմենտի համար։ Ինչ մաթեմատիկական հաշվարկների մեջ եք, ինչ 36, ինչ 28, ինչ 2, ինչ հաշվարկների մեջ եք ընկել։ Մի հատ ուշքի եկեք, ժողովուրդ։ Ո՞վ է ձեզ ասել։ Դուք եք նախաձեռնողը, երբ որ դուք կլինեք նախաձեռնողը, կասեք, քանի ինչ է պակասում, ինչ, սուսուփուս կլսենք, կանենք այն, ինչ որ դուք կասեք։ Հիմա դուք այդ նախաձեռնությունից փախել եք, խուսափել եք, նախաձեռնողների առաջ ինչ պայմաններ եք դնում, ձեր մաթեմատիկան եք բրթում, լուրջ եք ասում։ Դե հիմա լսեք ձեզ ինչ եմ ասում։ Իմպիչմենտի համար պակասում է այսօր 48 ձայն, որից 28-ը ձերն է։ Տալիս եք, տվեք այդ ձայները, չեք տալի, ախպեր, իմանանք, որ Նիկոլի, ով որ 107 պատգամավորից, ով որ ամեն օր դա ասվելու է, ժողովուրդ, այս կատակներից արդեն դուրս եկանք, հասկանում եք։ Երևի այսօր Քրիստինե ջան զգացիր, որ կատակից արդեն դուրս են գալի, արդեն տենց ցույց ենք տալիս, ինչեր կարա լինի։ 180-ի մոտ մարդ այսօր մտավ քո պոստի տակ, իմ կոչով գրեց, հարցրեց քեզ ստորագրելու եք, թե չէ։ Այդ 180-ից ավել մարդը եւ էլի շատ մարդ, շատ-շատ մարդ, Քրիստինե ջան, իրականության հետ առերեսվի։ Վաղը լրիվ ուրիշ բաներ ա մտնելու գրի քեզ, որպեսզի էդի չլինի, այսօր դու պիտի միանաս, ախպեր, ուրիշ ինչ որ բան կա, կարաս չմիանաս, չեմ պարտադրում ոչ մեկի։ Հստակ այսօր պետք է ասեք, կողմ եք իմպիչմենտին, ստորագրում եք, միանում եք, թե չեք միանում, ախպեր։ Չմիանալու համար միլիոն պատճառ կարաք բերեք, ձեր գործն է, ես ինձ հետաքրքիր չի ինչ լալաներ եք դուք պատմում, թե չեք ստորագրում։ Ստորագրում եք, թե չէ։ Ով ստորագրում է Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտի տակ, ինքը պայքարում է Նիկոլին հեռացնելու համար, ով իր ստորագրությունը չի դնում այդ թղթի տակ, Նիկոլի հանցակիցն է, ախպեր, ընտրեք ինքներդ, հանցակիցն եք Նիկոլի, այսօրվա եկեղեցու դեմ արշավ սկսած Նիկոլի հանցակիցն եք, այսօրվա արշավի Նիկոլի եկեղեցու դեմ արշավի դուք հանցակիցն եք, թե պայքարում եք իրա դեմ, ախպեր, էս ինչ որ պարզ բան է։ Ինչ որ տենց, ինչ որ երկու ձենը ստուց 28 ընդուց մեկը վերտալյոտով իջավ բան, այդ սաղ այդ կարող է գիտեք, ստե մանկապարտեզա ձեր առաջ կանգնած։ Լուրջ եք ասում։ Ձեզ թվում է, որ դուք կարաք ինձ տենց ինչ որ ֆռցնեք, դե ֆռցրեք, հələ տեսնեմ ոնց եք ֆռցնելու ինձ։ Ֆռցրեք, եթե ձեզ կհաջողվի ինձ ֆռցնել, հալալ լինի ձեզ, սենց ասեմ։ Եկեք դե ուրեմն, եթե տենց է, եկեք ճակատ ճակատի տանք, տեսնենք, թե ում ճակատն է պինդ։ Եթե տենց է, ժողովուրդ ջան, ուրեմն երևի իմ բարեհամբույր եւ հումորով դեմքի արտահայտությանը խափնվեցիք որոշներդ, հա։ Ընտրեք, եթե Նիկոլի հանցակիցն եք, ձեզ կվերաբերվենք որպես Նիկոլի հանցակիցներ։ Եթե միանում եք իմպիչմենտին, ձեր ցավը տանը, մեր աղբերներն ու քուրերն եք։ Ինքներդ ընտրեք։ Մի բան եղեք, թծենց ինչ որ խառնվեք իրար։ Ապրիլի 26-ին Գեղամ Մանուկյանը հայտարարեց, պատիվ ունեմը դնում է Թեկնածություն մենք ոչ միայն ստորագրությամբ ենք միանում, ամբողջ մեր ռեսուրսով, բանով կպտում ենք, անում ենք իմպիչմենտ։ Մայիսի 1-ին Ռոբերտ Քոչարյանը կանչեց իր օֆիս, ասեց սենց կեթակ կասեք, սաղը հելա գնացի կասիկ։ Ժողովուրդ, այն խոսույթը, որով ես ձեր հետ խոսացել եմ մինչև այսօր, որը դուք տենց գնահատում եք կոշտ յանիմ, այդ խոսակցությանը երնեկ եք տալու, լուրջ եմ ասում։ Ասենք լիքը հարցեր անտեղ առաջանում, էլի։ Այդ ՔՊ ֆրակցիայի բաներին, պատգամավորներին խենք մենք ուսապարկ ասում։ Կարա՞ք ինձ բացատրեք։ Խինք, խի այդ ուսապարկի թեման ինչ էր նշանակում տենց մարդիկ, որոնք WhatsApp-ներով անում են Նիկոլի հրահանգները, չէ՞, տենց մի հատ մոմենտ կար։ Մենց մի արեք, էլի, որ այդ ուսապարկ բառը այս ՔՊ-ի շրջանակներից սկսի դուրս գալ ու գալ հասնել ձեր մոտ։ Ուրեմն եթե ինչ-որ մեկին թվում է, որ տենց ինչ-որ քֆուրներ, մի 3-4 հոգով, մի երկու հատ ջադու պառավներով, բաներով, բան, սենց այդքան հեշտ է ինձ տենց ինչ-որ ձենս կտրելը, բերանս ծեփելը, խնդում եմ ես ձեր վրա, լուրջ եմ ասում։ Ես ձեր վրա խնդում եմ։ Նիկոլ Փաշինյանի հեռացումը իմ կյանքի նպատակն է։ Ով որ կկանգնի այդ կյանքի նպատակի իմ առաջ եւ կլինի խոչընդոտ, իրա վրով քայլելով կանցնեմ։ Այդ ճանապարհին ես ունեմ ընկերներ, ովքեր այդ նպատակի ընթացքում իմ կողքն են, եւ ունեմ հակառակորդներ, ովքեր խանգարում են այդ նպատակին։ Այդ մարդկանց վրով քայլելով անցնում եմ ես։ Խոստանում եմ ձեզ, բոլոր այն պատգամավորները, ովքեր այդքան մոլորության մեջ կլինեն, որ չեն միանա իմպիչմենտին, իրարից չենք նեղանում պրոստը, ժողովուրդ ջան։ Ես կորցնելու ոչ մի բան չունեմ։ Ես հայրենիք կորցրած մարդ եմ, ես այլևս կորցնելու ոչինչ չունեմ։ Ես մանդատ չունեմ, չեմ էլ ուզում ունենամ։ Դուք եք ուզում ունենաք։ Դուք ունեք մանդատ, դուք ունեք ինչ-որ տաքուկ տեղեր եք ձեր համար, թե ինչ։ Դուք ունեք ռեյտինգի խնդիր։ Ես չունեմ, ախպեր։ Եկեք կռվենք, տենանք։ Դավայցի, թող հաղթի ուժեղը։ Այս պահի դրությամբ, ժողովուրդ ջան, Հայաստան խմբակցության պատգամավորները չեն ստորագրում իմպիչմենտի թղթի տակ, դա ինչ որ տափակ պատճառաբանություններով են բերում, ես շո ֆրիկներ են անում խոսքերի, ոնց որ 22 թվին նույն Սեյրան Օհանյանը հելավ առանց ամաչելու սուտ խոսած, ասաց իմպիչմենտի նախաձեռնություն ունենք, որը պարզվեց, որ սուտ է։ Հելավ հələ մի հատ էլ ասաց սպայի խոսք եմ տալի, ես իմ ինչ։ Հիմա էլ նույն ինչ որ տես ֆրիկներով։ Այս պահի դրությամբ իմպիչմենտի թղթի տակ կա 6 պատգամավորի ստորագրություն։ Հայաստան խմբակցության պատգամավորներից ոչ մեկի ստորագրությունը այս պահի դրությամբ չկա։ Մնացածը լոլոներ են, որոնցով, ժողովուրդ ջան, ձեզ փորձում են մոլորեցնել, ոնց որ մոլորեցրել են վերջի 7 տարին։ Առաջին անգամ իմպիչմենտի նախաձեռնությունն է իրականացվում 7 տարվա մեջ առաջին անգամ մի հատ քայլ արվե, իրական քայլ արվե Նիկոլ Փաշինյան իրոք հեռացնելու համար։ Մի հատ քայլ արվե։ Այն որ տենց ժամկետներ են փորձում տան բան, այդ որ դիմադրության շարժման ժամանակ, ժողովուրդ ջան, ձեզ հանում էին փողոց, ասում էին ֆանարիկները տալիս էին ձեռները, ասում էին ելեք քաղաքի փողոցները չափչփեք։ Ձե դուք ժամկետներ դնում էիք իրանց դեմ, հելնում էիք ասում էիք այսքան ժամում պետք է հանես Նիկոլին, այսքան չէ։ Ինչ ասում էին անում եք, չէ։ Վերջում իհարկե կոտրած տաշտակի առաջ ձեզ կանգնացրեցին, հարցը էդի չի։ Հələ թող մի հատ այդ ժամկետի թեման մի հատ հələ գցեն օրակարգ, շատ գեղեցիկ իրանց անակնկալներ ա սպասվում այդ թեմայով։ Կրկնում եմ, եղբայրաբար եմ կրկնում, չեմ սպառնում, լուրջ եմ ասում։ Որովհետև ինձ այս պրոցեսը հաճույք է պատճառում արդեն։ Ես ոչինչ չեմ կորցնում, բացարձակ, ոչ ես եմ կորցնում, ոչ Դավիթ Համբարձումյանն է կորցնում, ոչ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավորներն են կորցնում, ոչ ժողովուրդն է այս պահին կորցնում, որովհետև արդեն ինչ ուներ կորցրել է կորցնելու։ Այս պահին կորցնողը միայն Հայաստան խմբակցության պատգամավորներն են, ովքեր ընկել են Ռոբերտ Քոչարյանի քաղաքական կապրիզի տակ։ Քոչարյանը երկու ոտը դրել է մի կոշիկի մեջ, ասում է չպետք է լինի իմպիչմենտը, որովհետև ես առանց Նիկոլի չեմ կարա ընտրությունների մասնակցեմ։ Այն որ ես ասում եի ռեսուրս չունի, այս սրա համար էի ասում։ Ռեսուրս ունեցող մարդը սենց խառնված չի լինում իրար։ Ասենց խառնված չի լինում իրար, ռեսուրս ունեցող է։ Հարգելի Քրիստինե Վարդանյան եւ Հայաստան խմբակցության այլ պատգամավորներ, այսօր մի թեթև ձեզ, մի թեթև փոքրիկ տենց ցույց տվեցինք, որ մենք ունենք լիքը համախոհներ, մարդիկ, ովքեր պատրաստ են արագ արձագանքել մեր կոչին եւ թե օնլայն եւ նաև թե օֆլայն, հատկապես օֆլայն լիքը գործողություններ, որտեվ համակիրներ ունենք, որ ընդհանրապես Facebook-ում սկի չկանել իրանք։ Մի արեք այնց, որ դուք առերեսվեք այդ համակիրների հոծ բանակի հետ։ Մի արեք այնց, որ հեղինակազրկվեք։ Սա ձեր համար եմ ասում։ Ինձ բան չկա, արեք, եթե ուզում եք, արեք, բացարձակ ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Իմպիչմենտը անպայման լինելու է, որևէ տարբերակ չկա, որ չլինի, ժողովուրդ ջան։ Գոյություն չունի տենց տարբերակ բնության մեջ, որ իմպիչմենտը չլինի։ Հեսա հաղթահարենք Ռոբերտ Քոչարյանի դիմադրության այդ պատնեշը, 2 ամիս այդ ենք հաղթահարում, ժողովուրդ ջան, ասենք։ Մենք իշխանությունից հələ չենք հասել իշխանության դիմադրության պատին, էլի։ Հələ մենակ Ռոբերտ Քոչարյանն է իշխանության հանուն այդ Նիկոլ Փաշինյանի կռիվ տալի մեր հետ։ Հələ որ այդ կռվով ենք զբաղված։ Այդ թեման հաղթահարենք ընդդիմության այս անիմաստ, անկապ, այս կապրիզը, որի համար իհարկե նաև ինչ որ առումով շնորհակալ ենք, որտեվ այս կապրիզը չլիներ, իմպիչմենտը այսպես հանրայնացում չէր ունենա։ Հաղթահարենք ու անցնենք ԿՊ-ականների պատը ջարդելուն, որը հավատացնում եմ ձեզ, շատ ավելի հեշտ է ընթանալու այդ առումով գործը, քան հիմա գնում է։ Այսինքն այսօր Հայաստան խմբակցությունը ասում է ԿՊ-ն թո միանա իմպիչմենտին, հետո մենք պակասող ձեները կտանք, անգեր եթե ԿՊ-ն միանա էլ ինչ պակասող ձեն։ Դուք ձեր ձեները վերցրեք ու բան։ Հիշեցնեմ, տեսանյութը տարածում ենք, արթուն ենք եւ իմպիչմենտ հեշթեգներով, ժողովուրդ ջան։ Կպնում ենք, շատ շնորհակալ եմ բոլորիդ ձեր ակտիվության համար, շնորհակալ եմ իմ կոչին արձագանքելու համար, շատ շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, միասին մենք անհաղթարելի ոչ մի բան չունենք։ Իրանք ինչ որ մի հատ երևակայական sense պղպջակի մեջ են ապրում, որտեղ տենց ինչ որ ռոզվի է ամեն ինչ, որտեղ բոլորը իրանց սիրում են, բոլորը ասում են եկեք մի հատ էլ մեզ ֆանարիկներով քայլացրեք, բան։ Սենց ինչ որ ռոզվի բան է։ Իրականության մեջ Ռոբերտ Քոչարյանը չունի ռեսուրս, չունի ժողովրդական աջակցություն, ունի ամենաբարձր անտի-ռեյտինգը Հայաստանում ընդդիմադիր դաշտում, եւ միակ հնարավոր տարբերակը, որ ինքը իր քաղաքական ներկայությունը ապահովի, այսօր ոչնչացնի իմպիչմենտը, չթույլ չտա, որպեսի որևիցե մի փողոցային շարժում, որևիցե մի գործողություն լինի Նիկոլ Փաշինյան հեռացնելուց, ձեզ բոլորիդ, մեզ էլ ձեր հետ, սենց ոչխարի հոտի նման քշի մինչև 26 թիվ, որ 26 թվին հելնի ասի ես Պուտինի ընկերն եմ, եկեք մի հատ ինձ ձեն տվեք, որտեվ հələ մենք չենք հələ հասել դրան, որ ընտրություններով պարտված Ռոբերտ Քոչարյանը, ասենք ոնց այդ ոնց եղավ որ Պուտինի ընկերը պարտվեց ընտրություններին, այդ ոնց եղավ որ Պուտինի ընկերոջը բռնին, ստե փագին, այդ ոնց եղավ որ Պուտինի ընկերոջ ֆրակցիային սա ռեժիմով բան են անում, նսեմացնում են ազգային ժողովում, այդ ոնց եղավ որ Պուտինի ընկերոջը դատում են, այդ չջոգեցի էլ այդ Պուտինը տենց այդքան թույլ կերպար է, ախպեր, թե կարող է տենց պրոստ ընկերը չի, էլի, տենց ձեզ տենց են ասել ընկերնա, որ դուք տենց ուրախ զվարթ գնաք ինչ-որ ձեն մեն տակ։ Այս ամեն ինչին հատիկ-հատիկ անդրադառնալու եմ, ժողովուրդ ջան։ Այս հələ նոր է սկսվում, էլի, հələ նոր ենք թափ առնում այս ամեն ինչը։ Թեկնածուին Դավիթ Համբարձումյանը արտակարգ թեկնածու է։ Ես երջանիկ եմ, ես շնորհակալ եմ, պատիվ ունեմ խմբակցությանը, ՀՀԿ-ին, որ հենց Դավիթ Համբարձումյանին որպես թեկնածու առաջադրեց։ Շնորհակալ եմ Դավիթ Համբարձումյանին, որ չմերժեց այդ շատ շատ ծանր իրականում առաքելությունը։ Իրա մեջ այնքան մեծ է այդ առաքելության զգացումը, որ ինքը գնաց այդ դրան։ Բոլորս միաձայն սատարում ենք Դավիթ Համբարձումյանին, բոլորս ակտիվ կերպով քարոզում ենք, ցանցում պադերժկա ենք անում Դավիթ Համբարձումյանին։ Դավիթ Համբարձումյանի թեկնածությունը ես մոտենում եմ այնպես, որ ինքս իմ թեկնածությունը կմոտենա, այսինքն ես եմ թեկնածություն դրել, այս սենց վիճակ է։ Դավիթ Համբարձումյանը արտակարգ ուժեղ կամային հատկանիշ, իսկական կամային հատկանիշներով, էլի ոչ թե որոշ Պուտինի ընկերների նման հատկանիշներով տղա է։ Դավիթ Համբարձումյանը այն տղեն է, ում որ Նիկոլը առաջի օրը իշխանության գալով ձերբակալը կալանավորել է, Դավիթ Համբարձումյանն այն տղեն է, ում ընտանիքի անդամներին կալանավորել են, ձերբակալել են, բայց հետո դաժե այս դատարաններն էլ են արդարացրել։ Դավիթ Համբարձումյանն այն տղեն է, որ միանձնյա փրթել է ԿՊ-ին 18 թվին Մասիսում, միանձնյա, ոչ թե Գյումրի ողորմելի ընտրության նման կարկատաններով, բաներով չէ, այդպես միանձնյա մենակով ջարդել է ԿՊ-ին։ Դավիթ Համբարձումյանը այն մարդն է, ով որ մի հատ պարտություն չունի իր հետևում։ Դավիթ Համբարձումյանին ինձ ընդհանուր կապող միակ բանը, նու հիմնական բանը արժե համակարգային այնա, որ ինքը հաղթող տղա է։ Ինքը կիսահաղթանակներին համաձայն չի երբեք։ Ինքը հայրենասեր է, ինքը հայ առաքելական եկեղեցու նվիրական զավակ է, ինքը կռվող տղա է, կռվող ու հաղթող տղա է, պարտվող, զադնի դնող, այս ազգային ժողովում վիզ ծռող բան, սրանց այս վիճակների մեջ չկա Դավիթ Համբարձումյանը։ Դավիթ Համբարձումյանը լուրջ կռիվ տվող ու հաղթանակ բերող տղա է։ Մեզ մնում է, թեկնածուն արդեն ունենք, շատ լավ է, մեզ մնում է արդեն աշխատենք ձայների բերելու վրա։ Այդ ձայները բերում ենք հետևյալ սկզբունքով։ Այս փուլում բոլորին ասում եմ ինչ ենք անում։ Ճշտում ենք հրապարակային 107 պատգամավորների, բոլոր 107, այսինքն 106 արդեն, որովհետև 6 հոգին արդեն 101 պատգամավորներին արդեն 6 հոգին իրենց դիրքորոշումը արտահայտել են, ստորագրություն դրել։ 101 բոլոր պատգամավորների, կապ չունի ԿՊ-ական կլինի, Հայաստան խմբակցություն կլինի, եսիմինչ, այդ բոլոր պատգամավորների ստորագրությունը կամ դնում են իմպիչմենտի գործընթացի ներքո, կամ դառնում են Նիկոլի հանցակից գրավոր, հրապարակային, այդ ամեն ինչը արձանագրվելու է։ Երրորդ տարբերակ չկա։ Այն որ ես կասեմ սենց, ես կասեմ տատիս հիվանդ էր, ես կասեմ լիֆտի մեջ էի մնացել, ես կասեմ պակասող ձայները բերեք, ես կասեմ էս, ես կասեմ այդ ծաղ արդարացումները ոլորեք ու մտցրեք ձեր համապատասխան տեղերը։ Բոլոր արդարացող պատգամավորներին ա վերաբերվում այս ամեն ինչը։ Ձեզ ձայն են տվել Նիկոլի դեմ կռիվ տալու համար, հելեք կռվեք։ Կռիվ չեք տալի, Նիկոլից ոչինչով չեք տարբերվում։ Դուք էլ ձեր աջակցությունն եք ցուցաբերում Նիկոլին։ Այսքան բան, վիճակը նետված է, Ռուբիկոնը անցել ենք արդեն, էլ հետադարձ գոյություն չունի։ Սրանից հետո խոսույթը դառնալու է ավելի կոշտ, ամեն ինչ դառնալու է ավելի կոշտ, ավելի պարզ, ավելի թափանցիկ, սաղը տենալու եք, ով է այսքան ժամանակ Նիկոլի հովանու ներքո ընդդիմադիր խաղացել, ով է կռիվ տվել, ով է իրականում փորձել Նիկոլին հանի, այդ տատու, Գյուլնազ տատու հեքիաթները կհավաքեք, կետակ հիմա ասել էի ես իմ որ դե։ Ես կարծում եմ լրիվ նորմալ պարզ բացատրեցի, ժողովուրդ ջան, կոնսոլիդացվում եք իմ էջի շրջանակներում, Էդգար Ղազարյանի էջի շրջանակներում, Դավիթ Համբարձումյանը կարծում եմ շուտով արդեն էլի հայտարարություններով հանդես կգա, Պատիվ ունեմի նախաձեռնող պատգամավորները հանդես կգան, բոլոր նյութերը տարածում եք, սա ձեզ կոնկրետ ասում եմ որպես գործ անելիք, բոլոր նյութերը տարածում ենք, արթուն ենք եւ իմպիչմենտ հեշթեգներով։ Լավ եղեք, հաղթելու ենք, մի գրամ չկասկածեք։